Սիրելի բարեկամներ, վերջերս ես աշխատանքային այցով գտնվում էի Հայաստանում, որտեղ հնարավորություն ունեցա մի շարք հաղորդումներ պատրաստելու։ Այժմ սիրով ուզում եմ ձեր ուշադրությանը ներկայացնել իմ արած հարցազրույցը Սփյուռքի նախարար տիկին Հրանուշ Հակոբյանի հետ, որը տեղի ունեցավ Երևանում Սփյուռքի նախարարությունում։ Ամռան ամիսները Հայաստանի Սփյուռքի նախարարության համար եւ մասնավորապես նախարար Հրանուշ Հակոբյանի համար չափազանց բուրըն աշխատանքային ամիսներ են։ Մեկը մյուսին հաջորդող ծրագրերը՝ մանկապատանեկան, արիտուն, սպորտային, ուսուցիչների վերապատրաստման, մասնագիտական համաժողովները, փառատոները Հայաստան են բերում հազարավոր սփյուռքահայերի, որոնց հյուրընկալությունն ու աշխատանքների համակարգումը Սփյուռքի նախարարությունը իրականացնում է մեծ ջանասիրությամբ ու նվիրումով։ Ամառային ամիսներին նախարար Հրանուշ Հակոբյանի աշխատանքային օրը սահմանափակում չունի։ Նա հասցնում է մասնակից դառնալ բոլոր միջոցառումներին, լինել բոլոր խմբերի կողքին եւ ոչ միայն ի պաշտոն է, այլ որպես սիրալիր իր հյուրընկալ ու բարեկամ։ Շատ սիրելի տիկին Հակոբյան, նախ շնորհակալություն, գիտեմ, թե այս ամռան ամիսներին որքան բազմազբաղ է, շնորհակալություն, որ ընդունեցիք իմ առաջարկը հարցազրույց ունենալու։ Հայաստանը ամռան ամիսներին դառնում է մի մեծ հյուրընկալ հայրենիք և կարծեմ, որ դրա մեջ ամենամեծ մեղավորությունը Սփյուռքի նախարարությանն է, Սփյուռքի նախարարությունը, որ վերջին իր ստեղծված օրվանից, որ ընդամենը 6 տարի է, այնքան ծրագրեր է կազմակերպել, այնքան ծրագրեր է սկսել, որ այդ ծրագրերի շնորհիվ կարծեմ ամբողջ Սփյուռքը գալիս է Հայաստան։ Շատ շնորհակալություն դրա համար եւ հատկապես շնորհակալություն, որ մեր երիտասարդներն են գալիս, մեր երեխաներն են գալիս։ Կոզենայի տիկին Հակոբյան, մեզ շատ համառոտ ասեք, եթե հնարավոր է այդքան գործունեությունը համառոտ, բայց համառոտ ասեիք, թե ինչ ծրագրեր են մեկը մյուսին հաջորդող ամռան ամիսներին։ Լավ, շնորհակալ եմ այդ մեղադրանքների համար, դրանց ավելի հաճելի երևի պահ չեմ կարող ունենալ։ Ասեմ, որ իրոք նախարարության ստեղծումից հետո մենք ինքներս ենք տեսնում, թե ինչպես է տարեց տարի ավելանում մասնակիցների թիվը, աշխարհագրությունը, երկրներից եկած երիտասարդության թիվը, եւ դուք ճիշտ նկատեցիք, որ մեր ծրագրերի գլխավոր թիրախը, գլխավոր շահառուն դա երիտասարդությունն է, որտեղ մենք կարծում ենք, որ երիտասարդությանը պետք է կապել հայրենիքին, երիտասարդությանը հայրենիք պետք է բերել, որպեսզի նա անընդհատ իր հոգում սրտում հայրենիքը զգալով շարունակի հայ ապրել։ Եվ բնականաբար ծրագրերը հիմնականում կրթական են, մշակութային են և ճանաչողական են։ Ինձ համար ամենամեծ ծրագիրը, կարող եմ ասել, համարում եմ արիտուն ծրագիրը, որը տարեկան հազարավոր երիտասարդներ է բերում հայրենիք, և այստեղ մենք զգում ենք մեր հայաստանյան և ընդհանրապես հայ ժողովրդի որակական հատկանիշները, որովհետև հայերը առանց որևէ պայմանի բացում են իրենց դռները և ընդունում մեր երիտասարդներին իրենց հարկից ներս։ Եվ կարելի ասել, այդ 10 օրը, որ հայ երիտասարդ ապրում է հայաստանյան ընտանիքում, դա յուրօրինակ տոն է դառնում այդ ընտանիքի համար, անկախ նրանից, որ ծախսերը ավելանում են, անկախ նրանից, որ որպես հյուրասեր, հյուրընկալ ընտանիք ամեն ինչ անում են, որ շատ լավը լինի, բոլոր դեպքերում դա փայլուն արդյունք է տալիս։ Եվ ես ուզում եմ շնորհակալություն հայտնել Սփյուռքին, որ այս տարիների ընթացքում շուրջ 5000 ընտանիք Սփյուռքից վստահեց մեզ, վստահեց և իր երեխային ուղարկեց Հայաստան այս ծրագրով, իսկ Հայաստանում էլ 5000 և ավելի ընտանիք բացեց իր դռները և ընդունեց, հետևաբար 10000 ընտանիք մենք կապեցինք իրար հետ։ Երկրորդ ծրագիրը, որը շատ կարևոր է համարում, դա Սփյուռք ամառային դպրոցն է։ Բանն այն է, որ հայկական աշխարհում ընդհանրապես հայերը հայկական կրթություն ստանալու հնարավորություն բացի Հայաստանից և մեկ էլ Լիբանանում հայկազյան համալսարանից չունեն։ Հետևաբար լեզվի ուսուցիչների պատրաստում և վերապատրաստում, պարի երկի խմբերի ղեկավարների վերապատրաստում, երիտասարդ առաջնորդների, լիդերների վերապատրաստում, երիտասարդ ժուռնալիստների վերապատրաստում, այս բոլորը արվում է այս ամառային դպրոցի շրջանակներում, և մենք գտանք, որ պետք է ստեղծենք մի մնայուն ամառային կրթական հաստատություն, որտեղ Սփյուռքը իմանա, որ ինքը կարող է 5-6 մասնագիտությունների գծով գա հայրենիք և վերապատրաստվի։ Էական և կարևոր եմ համարում իմ Հայաստան փառատոնը,
այսինքն սա մշակութային մի յուրօրինակ խրախճանքի է վերածվում, եւ եթե առաջ մի քանի տարի առաջ մասնակցում էին սրան 200-300 հոգի, այսօր 2000 եւ ավելի հոգի է մասնակցում, մի փաստ ասեմ, որ նախ փառատոնը անցկացնում ենք 4-5 ամիսների ընթացքում, եւ ոչ թե ասենք մի շաբաթ իրար գլխի չեն հասկանում ու ինչով է զբաղված եւ դժվար է կազմակերպելը, մենք բաժանեցինք մասերի, փաստորեն պարարվեստի փառատոնը կազմակերպեցինք հուլիսի 1-ից 10-ը, եւ մասնակցեց 38 խումբ աշխարհի 25 երկրներից, սա մեր հարստությունն է։ Մի ուրախություն մեզ, պետք է ասեմ, որ Պարարվեստի փառատոնը ունեցավ փայլուն արդյունք, 65 համերգներ են տվել Երևանից մինչև Արցախ, բոլոր մարզերում են եղել, եւ այս փառատոնի առանձնահատկությունը նաեւ այն է, որ նրանք չեն գալիս 1-2 համար բացման փակման մեծ արարողություններին մասնակցում, այլ առանցին համերգներ են տալիս։ Շատ կարևորում եմ նաեւ մեր համաժողովները մասնագիտական, որտեղ մենք նաև սփյուռքը վերակազմակերպում ենք ըստ մասնագիտությունների, գրողներ, լրագրողներ, ճարտարապետներ, իրավաբաններ, իրենք կարողանում են կողք-կողքի գալ, իրենց գիտելիքները, ձեռքբերումները միավորել եւ մտածել, թե Արենիքում ինչ նոր ծրագիր կարող են անել այդ ուղղությամբ։ Մեկ անգամ Հայաստան գալուց կարողանում են ծանոթանալ տարբեր երկրներում աշխատող նույն մասնագիտության տեր մարդկանց հետ, եւ ես դրա համար շատ ուրախ եմ, որ մեր իրավաբանների, ճարտարապետների, գրողների, լրագրողների ասոցիացիաները, ընկերությունները արդեն կայացած մեծագույն ներկայություն են հայկական աշխարհում։ Ձեր ծրագրերը ամառային դեռ չվերջացան, ձեզ սպասվում է դեռ մեծ մեկ ծրագիր, որը սեպտեմբերին է, մեր անկախության օրերին, հենց 19-ին, 21-ին, մեծ ծրագիր է, որը նախ առաջին հերթին սփյուռքայինի մեծ համագումարն է, եւ այդ շրջանակներում նաեւ մի քանի փոքր ծրագրեր եւ նաեւ լրագրողների, որը իմ սրտին շատ մոտ է։ Ուզում եմ այս ծրագրի մասին խոսեք։ Ուրեմն 99 թվականին առաջի անգամ որոշում կայացրեց Հալինիկ Սփյուռք պիսի մեծ խորհրդաժողով գումարել։ Ես ներկայ էի։ Այո, 99-ից յուրաքանչյուր 3 տարին մեկ անգամ համաժողովներ գումարվել էր, մինչև նախարարությունը 3 անգամ գումարվել էր, եւ մենք գտանք, որ այս ծրագիրը պետք է շարունակություն ունենա, որովհետեւ մեկտեղ էլ Հալինիկի եւ Սփյուռքի հատկապես ղեկավար համայնքային հայտնի թե քիչ անհայտ անհատներին մեկտեղ, սա շատ կարևոր է, եւ 11 թվականին արել ենք վերջինը, 4-րդը, այսօր անում ենք 5-րդ համաժողով։ Ինչով է առանձնանում եւ ինչով է կարևոր այս համաժողովը, նախ եւ առաջ ցեղասպանության 100-րդ տարելիցի նախաշեմին ամենամեծ հայկական հավաքն է սա։ Եվ այս ամենամեծ համահայկական ներկայացուցչական համաժողովին ես կարծում եմ, սիրելի ամերիկա հայեր, չպետք է լինի որևէ քիչ թե շատ կարուցի ղեկավար, կարևոր դեմք, կազմակերպության ներկայացուցիչ, որ չգա եւ չմասնակցի մեր համաժողովին։ Կարծում եմ, մեր համաժողովի մեծությունը եւս քաղաքական, բարոյական, հոգեբանական մեծ ազդակ է մեր հարևանների համար։ Եվ հետևաբար ուզում եմ, որ այս համաժողովը շատ մեծ անենք, շատ կազմակերպված անենք եւ շատ զոր անենք։ Սա առաջին եւ կարեւոր առանձնահատկությունն է։ Երկրորդ առանձնահատկությունը այն է, որ առաջին անգամ համաժողովի շրջանակներում մենք լրագրողների համաժողովն ենք անում, որպեսզի այս համաժողովը առավել ներկայացվի մեր հայկական հեռատվամիջոցներում, խմբագիրները, ներկայացուցիչները կմասնակցեն եւ ընդհանուր նիստերին, եւ հավաքվելով այստեղ իրենց հերթական 7-րդ համաժողովը կգումարեն մամուլի լրատվության ներկայացուցիչներին։ Կարևոր եմ համարում նաեւ, որ այս համաժողովում մենք առաջին անգամ քննարկելու ենք նաեւ արտակարգ իրավիճակներում հայտնված հայկական համայնքների հիմնախնդիրները։ Դասիք այսօր Սիրիան է, երեք սկսվեց Իրաքը,
ուրեր ամիսներ առաջ Ուկրաինան է, այսինքն աշխարհում տեղ ունեցող բոլոր իրադարձությունները կամյա թե ակամա ազդում են հայերի և հայկական համայնքի վրա։ Հետևաբար մենք ազգովի պետք է հավաքվենք, ինչպես ասում ենք, խելքի տանք, գլուխ գլխի տանք և հասկանանք, թե մեր անվտանգության, մեր պաշտպանության, Հայաստանում, թե Հայաստանից դուրս համայնքների խնդիրների ծագելու դեպքում, ինչպես է հայ ժողովուրդը և հայոց պետության շուրջ համախմբված այդ օգնությունը կազմակերպվում, լինի նյութական օգնություն, լինի բարոյական օգնություն, լինի տեղահանման խնդիր, լինի հայրենիքում հաստատելու խնդիր, որ մենք հասկանանք, սա որ մեր ազգային պետական խնդիրն է, և ուզում ենք, որ այստեղ այս խնդիրը ևս քննարկվի։ Պարզը մենք կընդունենք հայտարարագիր, հռչակագիր, որտեղ մեր նորից առաջնահերթությունները կֆիքսվեն, որոնք են հայ ժողովրդի համար այսօր և հայոց պետության առջև ծառացած ամենագլխավոր խնդիրները, որովհետև մենք մեր էությամբ լինելով ազատասեր ժողովուրդ, ապրելով 100 և ավելի երկրներում, ապրելով այդ երկրների ռեժիմների և մշակույթների ազդեցության տակ, պարզ է մենք նույն հարցի մասին միակամ և միակերպ չենք մտածում, ինչքան տարբեր, այնքան լավ, խնդիր չէ դա, բայց կան հարցեր, որոնց շուրջ մենք պետք է միասնական լինենք։ Դա Հայաստանի զորացումն է, դա Լեռնային Ղարաբաղի հարցն է, դա ցեղասպանության ճանաչման դատապարտման հետևանքների վերացման հարցն է, դա ուծացման դեմ հայ մնալու համար պայքարն է, և վերջապես հայ եկեղեցու շուրջ համախմբումն է։ Զանգ 5 առաջնահերթություններն են, որոնք հայ ժողովուրդը պետք է համախմբվի, սակայն կարծում եմ այսօր ավելացել է նաև սիրիահայեր, իրաքահայեր, ուկրաինացիներ, այս խնդրի շուրջ էլ մենք պետք է կարողանանք ընդհանուր իզահանգումների կապ։ Այսօր ամբողջ աշխարհը սփյուռահայության հայացքը սիրահայությանն է, նամանավան սիրահայությունը վաստակել է այդ սերն ու հարգանքը իրենց աշխատասիրությամբ, իրենց բարությամբ, իրենց ամեստությամբ։ Մի խոսքով, մեր մայր գաղութը այսօր ցավոք սխտի շատ ծանր վիճակի մեջ է։ Սփյուռքի նախարարությունը ինչպես է զբաղվում սիրահայերի հարցերով։ Իհարկե մեր ցավն է, մեր բաց վերքն է այսօր Սիրիան և Սիրիահայությունը, իրոք մայր գաղութը հոգևարքի մեջ։ Առաջի օրերին, երբ նրանք գալիս էին, որևէ մեկը չէր պատկերացնում, որ այս կոնֆլիկտը պատերազմը կարող է ձգձգվել, և այնքան վստահ են, որ 2-3 ամսից հետո վերադառնալու են։ Երբ ես թերհավատորեն նրանց ասում է, որ տեսեք, Լիբիայի դեպքերը, Եգիպտոսի դեպքերը ձեր առջևում է, մի այդպես օպտիմիստ եղեք ցավոք սրտի, բայց իրենք չէին պատկերացնում։ Հանրապետության նախագահը մեր նախարարությանը հանձնարարեց համակարգել այս աշխատանքները, որովհետև մեր աշխատանքը Սփյուռքի հետ, ոչ թե Հայաստանում հայտնված Սփյուռքահայի, և այս առումով կարծում եմ նաև կառավարության որոշմամբ ստեղծվեց համակարգող հանձնաժողով, որին մասնակցում են բոլոր նախարարության փոխնախարարները, ղեկավարում եմ ես այդ հանձնաժողովը, և մենք հավաքվում ենք և Սիրիայի հետ ցանկացած հարց քննարկում և լուծումներ ենք գտնում։ Այսօր պետականորեն մեր կառավարության որոշումներով, օրենքներով փոխվում են ամեն ինչ սիրիահայերի խնդիրները անվճար կազմակերպելու համար։ 12,000 սիրիահայ այս պահին ապրում է Հայաստանում, նրանց կրթության, առողջության, մշակույթի, սոցիալական բոլոր խնդիրները, փաստաթղթերի, անձնագրերի, մուտքի, ելքի, վարորդական իրավունքները պետականորեն լուծված են անվճար, այսինքն պետություն և քաղաքացի փոխհարաբերություններում ամեն ինչ օգուտ սիրիահայի է լուծվել և շարունակում է լուծվել։ Ասեմ, միայն ուսանողների ուսման վարձը կազմում է $500,000, անցյալ տարինակ ամբողջը կառավարությունը փոխհատուցեց, այս տարի շնորհակալություն բարեգործականին և Գուլբեկյան հիմնարկությանը միացան մեզ և յուրաքանչյուրս 1/3-ով մուծեց այդ գումարները։ Հատկապես առողջապահության խնդիրները շատ կարևոր են նրանց, որովհետև սրտի վիրահատությունները, որ հայաստանցիների համար վճարովի է, սիրիահայերի համար անվճար է։
իսկ յուրաքանչյուր իրադարձություն գիտեք 5-7000 դոլար է եւ այս բոլորը պետությունը վճարում է, փոխհատուցում է, անում է ամեն ինչ, որպեսզի Սիրիայի այստեղ իրեն լավ զգա։ Մեր հիմնական խնդիրը նրանց երկու հարցում սկզբունքորեն ուկնել, դա աշխատանքն է եւ բնակարանը։ Մենք սկսեցինք բոլոր գործատուներին խնդրել, որ Սիրիայերին աշխատանքի ընդունեն։ Չեմ ուզում եմ խոստովանել, որ սկզբնական շրջանում դժվարությամբ էին ընդունում։ Ես ասացի յուրաքանչյուր գործատուին համարեք բարեգործություն, այդ տեղը ստեղծեք հանուն Սիրիայի։ Եվ ընդամենը մեկ ամիս հետո բոլոր գործատուները մեզանից խնդրում էին էլի Սիրիայի ուարգենք, որովհետև ինչպես դուք նշեցիք, նրանք շատ պատրաստական են, աշխատասեր են, համեստ են, կարգապահ են, իրենք այս պահին նոր աշխատանքային մշակույթ են բերել Հայաստան։ Երկրորդ կարևոր խնդիրը բնակարանն է, մեծ մասը ապրում է վարձով։ Եվ ես պետք է ասեմ, որ նրանց հնարավորությունները գնալով ոչ թե ավելանում են, այլ փոքրանում են, որովհետև ինչ որ Սիրիայից բերել են, գրեթե ծախսել վերջացրել են, իսկ Հայաստանի աշխատավարձը հազիվ բավարարում իրենց կենցաղային և ամենօրյա խնդիրները լուծելու համար։ Եվ այն 650 հոգին, որ մեծ ակտիվություն ցուցաբերեցին նոր Հալեպը, Հալեպում ապրելու 20-30 հազար դոլար իրենք հատկացում կատարելու, որ բնակարանի համար նախնական սկսեն կառուցել, այսօր չեն կարողանում վճարել։ Ցավոք կան մարդիկ, որ փորձում են քամհարանքով նայել, թե տեսեք, ծրագիրը չի կատարվում, ծրագիրը կատարել չկատարել նախ կախված է Սիրիայից, ինքը պիտի որոշի։ Եթե 600 հոգի եկել են մեր նախարարություն և պահանջում են, ես պարտավոր եմ պայման ստեղծել, մնացած իրենց որոշելիքն է։ Եվ նաև դիմեցինք մեր բոլոր հայրենակիցներին, խնդրելով, աղաչելով, որդորելով, 10 միլիոն հայերս, եթե ամեն մեկս 2 դոլար նվիրատվություն անենք, այս ծրագիրը կկառուցվի։ ծրագրի արժեքը ընդամենը 25 միլիոն դոլար է։ Եվ պետք է օգտվեմ այս առիթից, սիրելի Կարինե, և նաև խնդրեմ ձեր հեռուստաժամին անընդհատ սրա մասին ներկայացնեմ։ Մենք, եթե ուզում ենք Հայաստանում արտագաղթ կանխել, եթե ուզում ենք սիրիահայերը երրորդ անգամ փախստական չդառնան և արևմուտքում հայտնվեն, եթե ուզում ենք մեր հայրենակիցներին բարոյական և հոգեկան հանգստություն պարգևել, ապա նրանք պետք է կրճատվեն ունենան, բնակարան ունենան։ Ես կուզենամ այսպես ցույց տալ այս բարեկարգ թաղամասն ենք ուզում կառուցվի, ինչքան որ մենք գումարներ հավաքենք, այդքան այս բնակարանների արժեք կեժանանա, և Սիրիայը ավելի հեշտությամբ կարողանա այս բնակարանների համար փոխհատկացնել կամ տուն ունենալ։ Ես չեմ կարծում, որ հայ ժողովուրդը հավաքական առումով չի կարող տանել։ Նախ շնորհակալ եմ բոլոր նրանցից, ովքեր Սիրիահայերին իրոք պատրաստակամություն հանգեցին օգնելու, այսօր օգնում են հենց Սիրիայում։ Շնորհակալություն քեսաբահայերի համար, մեծ աղմուկի և նաև օգնության համար։ Բայց բոլոր դեպքերում կարծում եմ, մենք յուրաքանչյուրս մեզ հարց պետք է տան, կարծոք ես որևէ ձևով օգտակար եղել եմ։ Գիտեն Հակոբյան, իհարկե բոլոր այս ծրագրերի, բոլոր օգնությունների, բոլոր բարելավումների, բարեփոխումների հիմքում իհարկե մնում է նյութականը, առաջնահերթ։ Ուզում եմ իմանալ, որքանով են կարողանում օրինակ կոչ հղել, հրավեր հղել մեր մեծահարուստներին։ Գիտեք, ես միշտ ասում եմ, սիրում եմ ասել, անհատների հարստության պայմանավորված է ազգի հարստությունը։ Մենք այսօր ունենք մեծահարուստներ, որոնք իրենց աշխատանքի, որոնց իրենց բիզնեսի կամ ինչ-որ ձևերով հասել են այդ բաներին, որքանով մենք կարող ենք ուղղակի ներգրավել, որպեսզի այս մարդիկ հասկանան, որ, ինչպես ասում են, Աստված իրենց մեկը հազար անի, բայց հասկանան, որ այդ հազարից գոնե 900-ը ազգին պիտի տան։ Ինչպես մենք կարող ենք, ի՞նչ մեծ կարծիք ես, ինչպես մենք կարող ենք այս մարդկանց ներքաշել, ես եթե 900-ը իրենց, 100-ը մեզ, կամ 90% իրենց, 10% ազգին, դա կլինի մեծ դիվիժում սիրելի կարծիք։ Գուցե մենք այս մեր համաժողովին անհատապես հավերներ ուղարկենք ոչ միայն Սփյուռքի, այլ Հայաստանում ապրող աշխարհում 100-ից 100
$50 միլիարդ կարողություն կա հայերի ձեռքին, դա համաշխարհային բանկի գնահատականներն են, եթե նույնիսկ դրա 1% ներդրվի հայրենիքում, հայրենիքը կծաղկի, բայց բոլորս պետք է իմանանք, որ հայրենիքը այսօր իրոք շրջափակման մեջ է, որ հայրենիքը այսօր վտանգված է, որ այսօր հայոց բանակն է, որ պահում է մեր սահմանները, եւ մենք պետք է իմանանք, որ եթե Աստված չանի, այս մի կտոր հողն էլ կորցնենք, մենք արդեն որպես ազգ գործունեություն ունենալ չենք կարող։ Այսօր ոչ թե մեզ այդքան բարեգործություն է պետք, ոչ թե մեզ այսօր այդքան նվիրատվություն է պետք, մեզ պետք է Հայաստանում աշխատատեղեր ստեղծել։ Մենք ուզում ենք, որ ցանկացած հարուստ մարդ իր հետ կթողի նաև հայրենիքում և հայրենիքից շահ ունենա։ Եթե ինքը հայրենիքում շահեց, եկամուտ ունեցավ, մենք էլ ենք շահելու, որովհետև մերոնք աշխատելու են, մերոնք աշխատավարձ են ստանու, աղքատությունը կճանալու է, արտագաղթը կճանալու է, իսկ ոչինչ չանել, միայն հայրենիքի վրա խոսել ամենահեշտ գործն է։ Այն լուրերը, որոնք տարածվում են, հնարավոր չէ, այնտեղ բիզնես տնելը դժվար է, այլ դրանք ճիշտ չեն, դրանք բոլոր նրանք են ասում, որոնք որևէ խախտում են կատարում, որով է անօրինականություն են անում հայրենիքում և ցույցում է, որ պետք է այդպես էլ լինի, պես չպետք է լինի, հայրենիքում պետք է օրենքները հարգվեն, հայրենիքում պետք է կիրառվեն օրենքները, և այս դեպքում որևէ մեկը պրոբլեմ չի ունենա։ Իսկ եթե պրոբլեմ կա, դրա համար նաև ստեղծվել է Սփյուռքի նախարարությունը, սիրելի հայրենակիցներ, որ ձեր կողքին լինի, ձեզ հետ լինի, որևէ մեկը ձեզ չխափի, ցավում եմ ես բառը արտասանելու համար։ Դուք շատ հաճախ ինչ եք անում, պետությունից հեռանում եք, որևէ մեկի հետ չեք խորթացում, գնում եք, ձեր գործընկերը գտնում եք, գործընկերի հետ ամեն ինչ փայլուն է, հենց որ կռվում եք, սկսում եք պետությանը մեղադրել, պետությունը չգիտի, թե դուք այսօր ում հետ եք գործ ունենում, որ գա այնտեղ պահակ կանգնի, որ հանգարճ չսխալվեք, դրա համար կա կառույցներ, որոնց հետ դուք պետք է համագործակցեք։ Տիկին Հակոբյան, սփյուռքահայ բարերարները բավականին գործ արել են, իրենք լավ օրինակ են ծառայել հայաստանցի բարերարներին։ Ես ուզում եմ, որ հայաստանցի բարերարները սկսեն օրինակ ծառայել Սփյուռքի բարերարներին։ Առաջին ներդրումը այս ծրագրին, որը կոչվում է Նոր Հալեպ, և ամենամեծ ներդրումը արել է Հայաստանից ցավոք սրտի արդեն լուսահոգի դարձած Հրանտ Վարդանյանը, որը $100,000 նվիրեց այս ծրագրին։ Այդպես որ Հայաստանում շատ բարերարներ կան։ Վերցրեք Սամվել Կարապետյանին, որը միայն $25 միլիոն դրեց, որպիսի Արցախում ամենաժամանակակից առողջապահական կենտրոնը ստեղծվի, նմանը երևի նաև Հայաստանում չկա, բայց ստեղծվեց։ Այնպես որ վերցրեք Ռուբեն Վարդանյանը Հայաստանից, ճիշտ է, և Հայաստանում է ապրում, և Մոսկվայում, նույնիսկ ապրել է, բայց ստեղծեց ամենաերկար ճոպանուղին Հայաստանում, Գորիսում 13 կիլոմետր երկարությամբ։ Այսօր բացվում է Դիլիջանում այնպիսի մի դպրոց միջազգային, որը բոլոր միջազգային դպրոցների մեջ մրցունակ է լինելու։ Ավելի շատ մեր բարերարներն են շատ մեծ գործեր են անում։ Գիտենք, երբ ես կարողանում եմ փոքր գումարներով շատ մեծ թվով սփյուռքահայեր ընդունել, դա նաև պատիվ Հայաստանում աշխատող գործարարների, որովհետև նրանց հետ, երբ ես առնչվում եմ, ես ասում եմ, սիրելի գործարար, այն ծրագիրը, որը դու անում ես, շահել ես կամ դու մասնակիցն ես սփյուռքահայի ընդունելու, տեղավորելու, ճաշտալու, հրանոցին ուսումնասիրելու, ես բոլոր խնդիրներին, շահույթ չպետք է ստանաս, և իրենք մեծ սիրով համաձայնվում են ինքնարժեքով մեզ հետ ծրագիր անել, և մենք կարողանում ենք մեկի փոխարեն կրկնակին ընդունել։ Տիկին Հակոբյան, ինչպես ասացի, ես ձեզ հետ կարող եմ հավերժորեն խոսել, այնքան բան կա խոսելու, մանավանդ դուք այս ամենի մեջ եք, դուք այս ամենի սևագործ բանվորն եք, դուք առավոտից գիշեր այս ծրագրերն եք իրականացնում, և ոչ միայն այս, և ես ինչպես որ տեսնում եմ, ամեն տարի նոր ծրագիր է ծագում ձեր գլխում, և այդ ծրագիրը շատ արագորեն դառնում է իրականություն։ Ուզում եմ ձեզ շնորհակալություն հայտնել։ Ուզում եմ ասել հետևյալը. Ամերիկայի իմ շատ սիրելի հայրենակիցներ, շարժում ենք սկսել, ամեն մի հայ պետք է ճանաչի իր հայրենիքը, պետք է լինի իր հայրենիքում, և սա կլինի մեծագույն ապտակը 2015 թվականի այն մարդկանց, որոնք շարունակում են ժխտել ցեղասպանությունը։
հետևաբար բոլորի թրավում եմ հայրենիք, դուք գալով հայրենիք, դուք տեսնելով Հայաստանը, նաև օգնելու եք հայրենիքի զարգացմանը։ Սա առաջին շարժումն է, որ վերջի շրջանում սկսել ենք, և երկրորդ շարժումն է, որ հայերը կարող են իրենց հաշվի համարները բացել հայաստանյան բանկերում։ Ձեզ համար ինչ կարևոր է, որ տեղեք մի փոքրիկ գումար պահում, պահեք նաև հայաստանյան բանկերում, և այս դեպքում դուք նորից կօգնեք հայրենիքին, այնպես որ բարով գաք Հայաստան, մենք ձեզ սպասում ենք, մեր պարտքն է ծառայել ձեզ։